Բարև ձեզ, Վիպետ Հայաստանի Պրեմիեր Լիգայի 11-րդ տուրի ուղարտությունի քանդվումից հետո մեկնարկում եմ ուղարտի գլխավոր Մարիշ Տիգրան Եսյանի հետ Խաղի Մամուլի Ասուլիսը։ Ուրեմն Եսյան, խաղի մասին ձեր կարծիքը։ Առաջինը շնորհավորում եմ Փյունիկին։ Խաղի մասին կասեմ հետևյալը. Թիմը այսօր վատ տեսք չուներ, ավելի շարժունակ էր, ավելի կոմբինացիոն ֆուտբոլ էին խաղում, ավելի շատ վերահսկում էին գնդակը։ Ուղղակի նորից եմ կրկնում, մեզ չի հերիքում վերջի պաս ու եզրափակումը։ Ընդհանուր առմամբ խաղից գոհ ենք, բայց արդյունքից ոչ։ Այդքան եմ ասել։ Հարցեր ունենք։ Հարցական խաղից հետո սենց հետայաց գցելով փոփոխության մասին քննել խոսել կարան Մելխոնյանի փոխարեն պատերինը արդյոք ավելացրեց ուժի հարցակման գծում պատերինը կամ ճիշտ կներ արդյոք Մելխոնյանն էլ թողել կիսապարտ բոֆը։ Մելխոնյանի տեղը պաձերինը չի մտել, կոբզարն է մտել։ Կոբզարը։ Դե հիմա փոփոխություն արինք, լումա որ փոփոխություն անում ես օգուտա թիմին, լումա որ փոփոխություն անում ես հակառակ էֆեկտ արվում։ Հիմա այսօր հակառակ էֆեկտ եղավ։ Չոքնեց։ Ինչ որ սպասում էինք իրանից, ինչ որ ինքը կարա անի, չարեց։ Ինչ սպասելիք ունեինք, սենց ասեմ։